ժամանակացի, որ 2 մետրանոց բեկոր չի լինում։ 2 մետրանոց արձանը բեկոր համարվել չի կարող, եթե վիշապաքար ենք տեղափոխում մենք։ Նախ, գիտեք, տեղափոխող հուշարձանի հիմնական մասի դիմաց գրված է նորահայտ։ Եթե նորահայտ, նախ պետք է դա գիտական վերլուծության ենթարկվի, գիտական մոտեցում դնի, եթե ոչ մի գիտական մենք սիմպոզիում չունենք դրա մասին։ Ոնց ենք կարող դա տեղափոխենք, եթե հենց կոնկրետ վիշապաքարը խոսում է մեր ծագումնաբանության մասին, թե լեզու ենք դնում արտասահմանյան երկրների վերանը, որ հայերը երկվոր են և բնիկ չեն։ Պետք է հաշվի առնենք, չէ՞ ամեն ինչ։ Հարաբես հուշարձանի տեղաշարժումը նրա պատմամշակութային արժեքը փոխում։ Նաև ըստ կարծիքով ուշակի վտանգ իսկ վերադարձնելուց հետո արդեն դժվար կլինի ապացուցել այդ հուշարձանը հենց այդ տեղի հուշարձանը, այստեղ բնիկ լինելու հարց է կրակ։ Շատ ուրախ եմ, վաղուց ի վեր տեղաշարժված են իրենց տեղերից։ Այսօր այն տեղերը, որտեղ նրանք գտնվում են, դրանք իրենց նախնական տեղերը չեն։ Սա իբրև գիտական տեղեկություն։ Գալով եմ բանեն, թե ինչ հուշարձաններ են վերվել։ Վերվել են այն հուշարձանները, որոնք ամենից ավելի վտանգված են։ Գալով են հարցին, թե ինչի եք բերել։ Բերել ենք, որպեսզի նորոգենք, ամրակայենք, և ինչպես Հայաստանի կառավարության որոշումն է մեզ պարտադրում, վերադարձնենք։ Այն նշանակությունը գործում է և որ մնում է անխնամ, վտանգված, մամրակալած, ջրի, ցեխի, գումախտի մեջ թաված։ Ես կուզեմ, որ նայեք դեպի ձախ։ Իսկ ի՞նչ նախանգարում է։ Տեղում վերականգնեիք, տեղում մաքրեիք այդ կոմախտից։ Դա չի վանից, տուրիստներին ես խնդրեմ մեկ-մեկ խոսեք։ Լավ, տեղում մաքրեիք։ Եթե տուրիստին մարզերից պիտի վանի ապականված հուշարձանի բեկորը, ապա ես կերադասում, որ բերենք մաքրենք և ավելի մաքուր վիճակում հուշարձանը վերադարձնենք։ Տեղում մաքրել հնարավոր չէ։ Իսկ զանը խոսքը գնում էր միջոցադրության մասին։ Միշտ կարող եմ պատասխանել։ Տեղում մաքրել հնարավոր չէ։ Տեղում հնարավոր չի մաքրել, որովհետև մաքրելը միայն սրբերի չի, մաքրելը նաև ամրակայելնա, մաքրելը վնասված հատվածները վերականգնելնա, մաքրելը նաև փոխելված հատվածները իրար միացնելնա, նաև կոնսերվացնելնա, որը հատուկ նյութերի, հատուկ ջերմային մշակման անհրաժեշտություն է։ Դուք խոսում եք, ինչի էստեղ ենք մաքրում, ոչ թե տեղում, բայց մաքրելուն, ամրակայելուն, վերականգնելուն կարծում եմ ոչ մեկը դեմ չեք։ Տարեշ, 4 հուշարձան Երևանից է, 5 հուշարձան Շիրակի մարզից է, 22 հուշարձան Արագածոտից է, 11-ը Սյունիքից է, եւ այլն եւ այլն։ Գեղարքունիքից է 4 հուշարձան չկա վերականգնելու, մյուս մարզերից էլ որոշել են չբերել։ Ինչ-որ մի անհեթեթ ծրագիր է, պատճառները ինձ դեռ հայտնի չեն, չգիտեմ ինչ է մտքերից անցել, պարապեն մնացել գուցե, կամ ինչ-որ մի երևի փողի ակնկալիք ունի մի տեղից, ես վստահ չեմ, էլի չգիտեմ պատճառն ինչ է, բայց այն պատճառաբանությունը, թե սրանք վերականգնում են հանրությանը ներկայացնելու համար, բացարձակ անհեթեթություն է։ Խաչքարի վրա կոխելով գնում են, բայց չեն նայում, որ այդ խաչքարի քիվին 11-րդ դարի արձանագրություն կա։ Պետք է դա փրկել, ես դրել եմ։ Չէ, զբոսաշրջիկները, տեղացիները դեռ գնում մոմ են վառում այդ։ Գիտես ինչ կա, այդ մոմավառության համար հայոց եկեղեցին կարգ ունի, դա եկեղեցին պիտի անի։ Երբ որ քրիստոնեությունը հաստատվում էր, Փաստորս Բիզանդ կարգը գիմնաց, ասում քարե, օթոն քարե, արցաններին եք պաշտում։ Դե դա հարցի մյուս կողմն է, հարցը նա պետք է հավատա, որ մարդը առաջին հերթին ոչ թե փխրված բեկորի կողքը պիտի մոմ վառի, այլ պիտի մտածի փխրված բեկորի կողքը։ Այսինքն Գրիգորյան, ամեն դեպքում դա այդ մարդիկ կտեղ են վարում, հիմա գնահատական տալու խնդիրը չէ։ Գիտես ինչ կա, մարդիկը որ մտքերում ուրիշ բան են անում, որտեղ իրանց տենց է պետք, գնանք տենց։ Համարժեք օրինակ, ի՞նչ ձեր կարծիքով։ Գտված հարց
բացի դրամբանությունը այդ կարգի պատասխանը։ Շնորհակալություն։ Իսկ 4 տարին մի քիչ շատ չէ բանը համար վերականգնելը։ 4 տարին Հայաստանի Հանրապետության ուրեմն պատմության թանգարանի սյունասրահի դիմաց կայացած ցուցադրությունը կլինի որոշակի առանձնանալի լավանք մեր հիշատ։ Այսինքն ավելի շուտ ժամկետում կվերականգնենք։ Մենք պետք է վերականգնենք եւ հունվարին ցուցադրություն բացի։ Ինքը կդառնա մեծ ցուցաբեր, մեծ կդառնա դեպի մարզերը, որտեղ գովա, որովհետեւ մենք պատրաստում ենք մեծ պաստառներ, որտեղ կգրվի մարզի պատմական ակնարկը, մշակութային հուշարձանները, և նաև ամենակարևորը պետք է մեր պարտականությունների մեջ տեղական կառավարման մարմինների հետ միասին մտածել սրանց վերադարձից հետո դրանց դեմ նորմալ պատշաճ, որպեսզի իրենք էլ օրինակ դառնա մեր իսկ վերանորոգումը և իրենք իրենց Այսինքն դեռ հստակեցված այլ չի ինչպես է վերադարձը կատարվելու։ Մենք վերադարձնելու ենք հաստատ և կասկածել ամեն ինչում մենք պարտավոր ենք վերադարձնել։ Չէ, հստակ մշակված չի, ինչպես պիտի վերադարձվի, հստակ ժամկետ նշված չի։ Հստակ ժամկետ դրված է, 2016 թվականը, դրանից ավելի հստակ, սեպտեմբեր ամիս գրված է։ Իսկ վերականգնումը 4 տարի ընթանալու է այս քարերի։ Այնքան ֆիքսված ես քո ֆիքս իդեայի վրա, որ չես լսում, որ ասում եմ, որ մենք հունվարին ցուցադրություն բացում ենք։ Այսինքն ցուցադրությունը պատճառը բերելու, թե վերականգնելը։ Վերականգնել և ցուցադրել։